Ես դիմում եմ ձեզ օկուպացված Լեռնային Ղարաբաղում ապրող հայկական ցակմամբ ադրբեջանի քաղաքացիներին, ասել է Ադրբեջանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավար Թուրալ Գյանջալիևը։ Ադրբեջանի զինված ուժերը ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ միջոցները ձեր անվտանգությունը, ձեր կյանքը և առողջությունը պաշտպանելու համար, քանի որ դուք հանդիսանում եք Ադրբեջանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ։ Միևնույն ժամանակ չափազանց կարևոր է, որ դուք գիտակցելով ձեր քաղաքացիական պատասխանատվությունը հեռու մնաք ռազմական օբյեկտներից, նշել է նա։ Օկուպացված հողերն ազատագրվելուց հետո Լեռնային Ղարաբաղի հայության բոլոր իրավունքները կապահովեն ամենաբարձր մակարդակով, ինչպես Ադրբեջանի մյուս բոլոր քաղաքացիների։ Ձեր սոցիալական, տնտեսական և հումանիտար կարիքները լիովին կբավարարվեն ադրբեջանական պետության կողմից, հայտարել է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարը։ Ես նաև կոչ եմ անում հայ զինվորներին, որոնք անօրինական կերպով մասնակցում են ռազմական գործողություններին ադրբեջանի օկուպացված տարածքներում, վարի դնել զենքը և դիմադրություն ցույց չտալ ադրբեջանական բանակին։ Եթե զենքը վարի դնեք և հանձնվեք, ապա ձեզ հետ կվարվեն Ժնևի կոնվենցիայի պահանջներին լիովին համապատասխան, հարգելով ձեր պատիվն ու արժանապատվությունը, ասել է Թուրալ Գյանջալիևը։ Եվ մենք, և դուք, որպես Ադրբեջանի լիիրավ քաղաքացիներ, կդառնանք գեղեցիկ Լեռնային Ղարաբաղի տնտեսական զարգացման և համակողմանի առաջընթացի կենդանի վկաները, նշել է Գյանջալիևը։ Վերջում ուզում եմ հայտարարել, որ որպես Խանքենդիից պատգամավոր և սկարթում եմ ձեր Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանի հայերի բոլոր ուղերձները և ուրախ եմ, որ դուք աջակցում եք երկու համայնքների խաղաղ գոյատևման գաղափարին։ Դուք կարող եք ցանկացած պահի կապվել ինձ հետ իմ Facebook-յան էջի միջոցով կամ էլ էլեկտրոնային պոստով, ասել է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավար Թուրալ Գյանջալիևը։